Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, պարոն Ղալմյան, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորին։ Առիթ ունեցել ենք արդեն գործընկեր հանձնաժողովում նախարարության համակարգման մյուս ոլորտներին նույնպես անդրադառնալ և դրանից փոխարված աշխատանքներին։ Այժմ ձեզ ավելի շատ կներկայացնեմ տարածքային կառավարում և տեղական ինքնակառավարում ոլորտը, ջրային ոլորտը և ճանապարհաշինությունը։ Ինչ վերաբերում է տարածքային կառավարում և տեղական ինքնակառավարման ոլորտին, ապա պետք է ասել, որ համայնքների միավորման խոշորացման արդյունքում գիտեք, որ ունենք արդեն 71 համայնք և մեր 23 թվականի հիմնական աշխատանքները ուղղված են եղել այդ 71 համայնքներում տարբեր տեսակ աշխատանքների իրականացմանը։ Մասնավորապես կցանկանային նշել, որ 23 թվականին մենք ֆինանսական համարտեսման մասին օրենքը, երբ որ փոխեցինք, բավական մեծ հիմք դրեցինք, արդեն 24 թվականի համար հատկացված 85.3 միլիարդը նոր սկզբունքով և նոր մեթոդներով բաշխելու մեր համայնքների միջը։ Այս պրոցեսը բավական շատ կարևորում ենք և կարծում ենք, նաև հանձնաժողովն է ընդ որում ակտիվ դերակատարում ունեցել այդ օրենքի առումով, առիթ օգտվելով պետք է շնորհակալություն հայտնեմ և պետք է ասեմ, որ բավական լավ կարգավորումներ ունեցանք։ Այս տարվա բաշխումը մոտ 15.6 միլիարդով ավելին է, քան 23 թվականից, և պետք է ասել ուրախությամբ, այս թիվը անընդհատ աճում է։ Եթե մենք անդրադառնանք թե 18 թվականի ինչպիսի պատկերը, ապա 18 թվականի համեմատ 48 միլիարդից արդեն ունենք 85 միլիարդ, կամ այն է 77%-ով ավել։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ միասին իրականացրել ենք նախորդ տարի և դեռ իր արդյունքները կտա, դա համայնքների ֆոնդային և վարչական բյուջեներին վերաբերող հատվածն է, երբ որ թույլատրվում էր 5-ից մինչև 20%-ը տեղափոխել ֆոնդային բյուջե և համապատասխան աշխատանքներ իրականացնել, օրենքով փոխեցինք և դարձրեցինք 5-ից 30%, հաշվի առնելով, որ համայնքներում առաջանում են միջոցներ, որոնք օրենքի կարգավորումից ծերբխում չեր էին կարող տեղափոխել ֆոնդային մաս և կապիտալ ծրագրեր իրականացնելով։ Մեր նախնական հաշվարկներով միայն այս իրավական ֆոնեզդրական փոփոխության արդյունքում համայնքներում հավելյալ 21 միլիարդի կապիտալ ծրագրեր իրականացնելու հնարավորություն է բացվել։ Նախորդ տարի բավական ակտիվ նորից շարունակել ենք համայնքներում սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագիրը, սա ավելի շատ շատերիս հայտնի է որպես միավորված խոշորացված համայնքներին աջակցության ծրագիր։ Գիտեք, որ հատկապես մեծ փնջով մենք միավորում խոշորացում արեցինք 21 թվականի դեկտեմբերին և 22 թվականը ծառայեց, որպեսզի համայնքների աշխատակազմերի հետ աշխատենք, հաշվարկները արվել, թե յուրաքանչյուր համայնքին այդ ընդհանուր գումարից ինչքան է բաժին ընկնում և համայնքի հետ աշխատանք տանելով, թե նրանք ինչ առաջնային ծրագրեր են նախատեսում, որպես իրականացնենք։ 23 թվականը եղել այդ նախատեսված ծրագրերի իրականացման տարի, գիտեք, որ հիմնականում մեծ մասը տեխնիկաներ են համայնքները ցանկանում, տարբեր բնույթի, այդ թվում նաև աղբատար մեքենաներ, աղբամաներ և այլն, ինչպես նաև արևային կայաններ են տեղադրվում համայնքների տարբեր համայնքապատկան շենքերի վրա։ Այս ուղղությամբ 23 թվականը բավական ակտիվ տարի է եղել, 4 միլիարդ դրամից ավել տարբեր տեսակի սարքավորումներ, մեխանիզմներ տրամադրվել են համայնքներին։ Սուբվենցիոն ծրագրերին կցանկանայի անդրադառնալ, գիտեք, որ 18 թվականից հետո սկսվել են այս ծրագրերը և ամեն տարի այս ծրագրերում երկու կարևոր բան ունենք։ Մենք անընդհատ կարգը սուբվենցիոն փոխում ենք և փորձում ենք համայնքներին ավելի շահագրգռել համայնքային ենթակայության ենթակառուցվածքները բարելավելու ուղղությամբ, ինչպես նաև ֆինանսական և քանակական մասն ենք ավելացնում։ Նախորդ տարի ռեկորդային մեծ թվով ծրագրեր կարողացանք իրականացնել, 446 ծրագիր ենք իրականացրել, որոնց համար 58.2 միլիարդ դրամ ենք վճարել, կառավարության մասնաբաժինը այդ ամենի մեջ կազմել է 30.3 միլիարդ։ Սա ռեկորդային մեծ թիվ է, ընդ որում 446 ծրագրի մեջ կան բազմաթիվ ենթածրագրեր, այսինքն սա 446 վայր չի։ Գիտեք, որ համայնքների միավորման խոշորացման արդյունքում համայնքը երբեմն 8 գյուղի ջրագիծը միասին 1 ծրագրով է ներկայացվում, այսինքն 446-ը դա ծրագրերն են, իսկ մի շարք ենթածրագրերով, իսկ դա նշանակում է
Եթե կարողանանք բոլորը հաշվենք, կարող է միջև 1000 ենթածրագրի հասնել, այսինքն եթե մի պահ Հանրապետությանը վերևից նայինք, կարող էր 1000 վայրում շինարարական պրոցես լինել հենց սուբվենցիոն ծրագրերով, ինչը տեսակ բավական լավ արտահայտվել է և քանակական և թվային առումով, ընդ որում մենք այստեղ բյուջեի գերակատարում ունեցանք, հաճախ մեր գործընկերները նշում են, որ կապիտալ ծրագրերը արդյոք բավարար չափով կատարում են, թե չէ, մենք 22 միլիարդի դիմաց իրականացրեցինք 30.3 միլիարդ դրամ, բայց սուբվենցիոն ծրագրերը իրականացվել ընդհանուր բյուջեն 29 միլիարդ եղել։ Միասին նաև նախորդ տարի երկարացրեցինք սահմանամերձ բնակավայրին տրվող այդ աջակցության մասով օրենսդրական կարգավորումը, որով շարունակում ենք համայնքներին աջակցել։ Աղբահանության մասով գույքագրվել է նախորդ տարի մոտ 220 աղբավայր, որոնցից մոտ 100-ը կամ փակվել են կամ փակվան գործընթացում։ Այսինքն մենք այնտեղ նույնպես իրավական որոշակի գործընթաց ենք անում, որից բխելով հետո համայնքների հետ սկսում ենք աշխատել այն աղբավայրերը, որոնք սահմանտարական նորմերին, պայմաններին չեն բավարարում, և հնարավոր է դրա փոխարեն այլ աղբավայր օգտագործել կամ կենտրոնացնել հաշվի առնելով համայնքի միավորում խոշորացումը, դա նույնպես իրականացնում ենք։ Նաև կարևոր աշխատանքներ են եղել, իհարկե այդքան ֆինանսական կատարողականի չէ, համայնքների աշխատակազմերի վերապատրաստման, ավականների վերապատրաստման, որոնք գործընթացներ են, որ ինչը մենք շարունակում ենք ներողություն, շարունակում ենք նաև այս տարի։ Ճանապարհաշինության առումով պետք է նշեմ, որ մեր 500 կիլոմետրի պլանը ոչ միայն կատարեցինք, այլ նաև գերակատարեցինք արդեն երկրորդ տարի, դա այդպես եղել է նաև 22 թվականին, 23-ին ավելի մեծ չափով, ընդհանուր առմամբ, եթե բոլոր ճանապարհաշինարարական ծրագրերը միավորենք, Հանրապետությունում կառուցվել, հիմնանորոգվել կամ վերանորոգվել է 803 կիլոմետր ճանապարհ, 803-ից ուզում են 556-ը առանձնացնել, դա ամբողջովին պետական բյուջեով իրականացված ծրագրերն են, 556-ից 501-ը ամբողջովին արված ավարտված աշխատանքներն են, որոնց ցանկական կարող ենք ցանկացած գործընկերոջ կամ լրատվամիջոցի տրամադրել, որպեսզի հավաստիանան, որ այդ ամբողջ աշխատանքները արված են, և ունենք 55 կիլոմետր աշխատանքներ, որտեղ մեկ շերտն է տեղադրված կամ երկրորդ շերտը, այնուամենայնիվ բացակայում է վերջին վերջնական շերտը, դա արել ենք մի պարզ պատճառով, արդեն նոյեմբեր կամ դեկտեմբեր էլ չենք ուզեցել, որ այդ հետ կախված խնդիր լինի, այսինքն շինարարին ասել ենք, թող մնա հաջորդ տարի նոր վերջին շերտը կտեղադրենք, բայց քանի որ ես հնչեցրեցի 803, այս թվին գումարվել են նաև սուբվենցիոն ծրագրերով իրականացված ասֆալտապատման աշխատանքներ, որոնք կազմում են 210 կիլոմետր ասֆալտապատում և 38 կիլոմետր սալարկում, գիտեք, որ մենք նաև որոշ բնակավայրում հատկապես խրախուսում ենք հաշվի առնելով ռելիեֆը և այլն սալարկման, հիմնականում տուֆով սալարկման աշխատանքներ, 210 և 38 է դա։ Նախորդ տարի կարևոր էր հատկապես հյուսիսարաֆի առումով, մենք նախ վերջապես այսքան տարի անց առաջին անգամ հարավային հատվածում ունեցանք մրցութային գործընթաց, ունեցանք շահող, մենք Խոսքը Քաջարանի ծագարակ հատվածի 32 կիլոմետրի մասին է, առաջին անգամ ունեցանք մրցութային գործընթաց շահող, այսինքն 23 թվականը նրանով էր կարևոր, որ ամբողջ փուլն ունեցանք, ընկերություն ունեցանք, որը հիմա արդեն դաշտում զբաղված է նախապատրաստական և առաջիկայում նաև բացման հարողություն կանենք, որից հետո բուն շինարարական աշխատանքներով կզբաղվեն։ Գիտեք, որ քրեական գործերից հետո, 18 թվականից հետո դադարել էին Աշտարակից մինչև Թալին հատվածում շինարարական աշխատանքները, և նախորդ տարի կարևոր էր նրանում, որ այս տարիների ընթացքում կարողացանք այդ իրավաբանական պրոցեսները և մյուսները հաղթահարելով, մրցույթներ կազմակերպելով 22 թվականին և մի մասը 23-ին մտնել շինարարության փուլ։ Հիմա ակտիվ շինարարություն ունենք Աշտարակից Թալին հատվածում, մեկը 8 կիլոմետր է, մեկը 34, երկուսում էլ ակտիվ աշխատանքներ է, մինչև տարեվերջ մենք պլանավորում ենք, եթե աշխատանքները նորմալ գնան, իսկ այս պահին նորմալ գնում են, մենք այդ ուղղությամբ մեկ գոտին ունենանք հիմնականում երթևեկելու, որոշ հատվածներ չեն լինի, գիտեք, որ մենք դեռ դեկտեմբերին մի 10 կիլոմետր հատված, նախկին բետոնյա հատված որոշակի վերափոխումներից հետո բացել ենք,
Իսկ հիմնական միտքն այն է, որ 25 թվականին արդեն մենք Երևանից Գյումրի կունենանք ամբողջովին կառուցված, ավարտված հյուսիսարավ ճանապար, որը չափազանց կարևոր և ենթակառուցվածքային, և տնտեսական, և սոցիալական այլ դեր կարող է ունենալ. Բայց սրան զատ, իհարկե, տարվա ընթացքում հարաբերության մի շարք վայրերում իրականացվել են աշխատանքներ, ես հատկապես կցանկանայի նշել դեպի Սյունիքի ուղությամբ Տաթև Լծեն, Շամբ Լծեն և Նորավան Շամբ ճանապարհները, որոնք կառուցվեցին և հիմա երթևեկության համար ծառայում են, և ինչպես առիթ եղել է խոսել ենք, մենք հիմա արդեն են մյուս ճանապարհները, որոնք նախկինում փոխարինող էին և այդքան լավ վիճակում չեն, նրանք իրականացնենք մասնավորապես արդեն Տաթևից Սատանի կամուրջով Շինուայր այդ ճանապարհի մասին է խոսքը։ Ես կցանկանայի նաև երկու բան ասել ճանապարհաշինությունից։ Վերջին տարիներին մենք մեծ ուշադրություն ենք դարձնում վթարավտանգ վայրերի վերացմանը, դրանք մենք անվանում ենք սև կետեր, և նախորդ տարի միայն դրա հետևանքով մենք 25 սև կետ ենք վերացրել, ինչպես նաև մեծ ուշադրություն ենք դարձնում կամուրջներին և կամուրջանման անցումներին ու հենապատերին, մի շարք կամուրջներ, անցումներ, հենապատերը նախորդ տարի վերանորոգվել կամ հիմնանորոգվել, ցավոք սրտեր այս ոլորտում խնդիր ունենք, որ շինարարական ընկերությունների բաց կա, կամուրջ կառուցող կամ վերանորոգող, ունենք կամուրջներ, ունենք 4-5 անգամ հայտարարված են արդեն և մասնակիցներ չկան։ Այս սև կետերի հետ կապված գործընթացը շատ են կարևորում, գիտեք հանրապետությունում ցավոք սրտի բավական շատ են վթարները և վթարների հետևանքով նաև զողերը, բայց այնուամենայնիվ ինչքան էլ այդտեղ ցավալի պատկեր ունենք, ես կարծում եմ մեր արված աշխատանքը բավական արդյունք է տվել, և իմ ասածը կփորձեմ որոշակի թվերով հիմնավորել։ Եթե մենք վերցնենք վերջին 10 տարիների, նայենք ամեն տարի մենք ճանապարհ տրանսպորտային պատահարներից ինչքան զոհ ենք ունեցել, և տեսնենք մենք ինչքան մեքենա է մեր հանրապետությունում ավելացել, կտեսնենք, որ զոհերի այդ կորը գրեթե նույն է, քիչ տատանումներով, իսկ մեքենաների աճը հսկայական ավելացել է։ Դա նշանակում է, որ այսքան մեքենա ավելացել է, բայց զոհերի քանակը քիչ տատանումներով գրեթե նույն է, նշանակում է մեր արված աշխատանքները իրենց արդյունքը տալիս էին, այլապես այդքան մեքենայի ավելանալու պարագայում կենթադրվեր, որ եթե մի բան կրկնակի ավելանումը կենթադրեն, կարող էին զոհերի քանակն էլ կրկնակի ավելանա, ինչի յուրախություն մեզ այդպես չէ։ Եվ կարճ ջրային տնտեսությունից խոսեմ, ժամանակ թողնեմ, սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Այս ոլորտում իհարկե մեր բավական ծանր բարձ ոլորտ է, որը մի կողմից բախվում ենք առկա ենթակառուցվածքների վիճակի հետ, որոնք մեղմ ասած լավ վիճակում չեն, մյուս կողմից բախվում ենք կլիմայական ազդեցություններին և նրանց հետևանքով մի շարք ջրաղբյուրների հետ կապված հարցերին, առկա ջրի պաշարներին, դրանք լինեն խմելու, լինեն ոռոգման, լինեն ջրամբարային ջրեր, և 23 թվականը բավական բարդ ու ծանր տարի էր այդ առումով։ Պետք է խմելու ջրի առումով ասեմ և 2-3 թիվ հրապարակեմ, տեսեք մեր պատկերը, ջրի կորստի, խմելու ջրի կորստի պատկերը կազմում է 63%, որը սարսափելի մեծ թիվ է, բայց եթե նայենք, թե այդ թիվը 18 թվականին ինչպիսին էր, ապա դա 79% էր, այսինքն իրականում ինչքան էլ 63 թիվը սարսափելի է, 79-ը կարծում եմ ավելի սարսափելի է, և այս թվերի տարբերություն ցույց է տալիս, որ այս ոլորտում իրականում աշխատանք կա, կորուստների նվազում կա, ուրիշ բան է, որ դուք մենք բոլորս կցանկանայինք ավելի արագ տեմպով իջեցնել այս կորուստները։ Նույնը վերաբերում է ոռոգման ջրի ոլորտին, որտեղ իհարկե պատկերը մի քիչ մեղմ է, բայց մի քիչ, այստեղ պատկերը 44-45% է, 18-ի 46-ի համեմատ, հիմա 44, այսինքն 1%-ից մի քիչ ավել նվազում ունենք, և այստեղ մեր հիմնական խնդիրը շարունակում են մնալ դաշտամիջյան առուներ, այսինքն մարդ ջրանցներ և այլն, այնտեղ մենք աշխատանքներ ենք անում, ջրաչափեր, հոսկաչափեր ենք տեղադրում, մեր խոշոր մայր առուներում ջրի կորուստը 19% է, մեր դաշտամիջյան արդեն հատվածում է, որ ջրի կորուստը շատ ավելի մեծ է, և վերջնարդյունքում ունեն մենք այսպիսի պատկեր։ Մի շարք աշխատանքներ են արվել, այստեղ բավական կիլոմետրեր կան, բայց կարծում եմ առիթ ունեցել են գործընկերները ծանոթանալու կառավարության զեկույցին, թե խմելու ջրի, թե ոռոգման համակարգերում ինչ աշխատանքներ են արվել ջրամբարաշինության և այլ առումներով,
Բայց եթե հարցեր լինեն այդ մասով ավելի մանրամասն կխոսենք, հիմնականում այսքանը, շնորհակալ եմ։